Հայտնի են Ավրորա մարդասիրական նախաձեռնության այս տարվա հերոսները։ Ընտրող հանձնաժողովն առանձնացրել է այն մարդասերներին, որոնք մեր օրերում իրենց կյանքն ու առողջությունը վտանգելով փրկում են ու օգնության ձեռք մեկնում հազարավոր մարդկանց։ Գրեգուար Ահոնգ Բոնոն Արևմտյան Աֆրիկայում օգնում է հոգեկան հիվանդությամբ տառապող մարդկանց և փորձում վերջ տալ նրանց շղթայակապ պահելու տեղական սովորությանը։ Ջուլիան Լուսենգե, Կոնգոյի դեմոկրատական հանրապետության մարդու իրավունքների պաշտպանը տարիներ շարունակ աջակցում է պատերազմի ընթացքում սեռական բռնության ենթարկվածներին, օգնում վերաինտեգրվել համայնքներին։ Ռուբի Ալբա Կաստանյո, կոլումբիացի իրավապաշտպանը հազարավոր գյուղացիների շահերն է պաշտպանում, որոնք հետապնդումների, հարկադիր տեղահանման ու անհետացման զոհ են դարձել։ Աշվակ Մոհարամ, Եմենցի բժիշկը, ձեռք է մեկնում Հոդեյդա նահանգի սովյալ բնակչությանը, որոնք հայտնվել են հակամարտության ու շրջափակման մեջ։ Փոլ Ֆարմեր, բժիշկ մարդաբանը, հաստում է այն մարդկանց, որոնք ունեն ժամանակակից բժշկության կարիք։ Ցուցաբերած խիզախության նվիրվածության համար Ավրորայի ընտրող հանձնաժողովը այս տարի հենց այս հինգին է առանձնացրել։ Ավրորայի 2021-ի հերոսներն անհատներ են, որոնք իսկապես հավատում են մարդու հիմնարար իրավունքներին ու իրենց կյանքը նվիրել են վտանգավոր վայրերում գտնվող մարդկանց օգնելու գործին։ Ավրորա մարդասիրական նախաձեռնության այս տարվա ապրիլ 24-ի միջոցառումը նվիրված է գիտնական, ամերիկահայ մարդասեր, Ավրորայի հիմնադիր և Ավրորա մրցանակի ընտրող հանձնաժողովի անդամ Վարդան Գրեգորյանի հիշատակին։ Ընդամենը օրեր առաջ է կյանքից հեռացել։ Իրապես հարգված հայ Ամերիկայի նահանգներում եւ աշխարհում, ակադեմիական աշխարհում չենք ունեցել եւ ինքը իսկապես համաշխարհային մակարդակի գիտնական է եղել, համաշխարհային մակարդակի բարեգործական ընկերությունների ղեկավար։ 24 տարի ղեկավար ամենամեծ բարեգործական ընկերություն Ամերիկայի Carnegie Corporation։ Ավրորայի հիմնադիրները վստահեցրին, նույն եռանդով շարունակելու են Վարդան Գրեգորյանի հետ սկսած գործը։ Քրիստինե Ոսկանյան, Աշոտ Խաչատրյան, Լուրեր։